Պարոն Բաղդասարյան, տևական ժամանակ է քննարկվում է մեկ հարց. արդյոք երբ պետք է Օնիկ Գասպարյանը, գլխավոր շտաբի ղեկավարը այժմյան, պաշտոնավարումը դադարի, որտեղ պարոն Փաշինյանն արդեն ներկայացրել է, որ ազատել է աշխատանքից։ Հիմա հրամանագիրը Արմեն Սարգսյանի մոտ է ու քննարկվում է, որ այսօրվանից է արդեն ազատված, մի հատվածն ասում է վաղվանից ու նաև ՍԴ-ի հարց կա։ Նախ ազատման հետ կապված, որն է իրականը, երբանից արդեն չի պաշտոնավարելու պարոն Գասպարյանը։ Ես նախ ուզում եմ արձանագրեմ, որ ցավում եմ, որ Հայաստանի Հանրապետության այն իրավաբանները, ովքեր տվյալ ոլորտի մասնագետ են, իրանք լուր են մնում այս հարցի վերաբերյալ, այն դեպքում, որ իրենք պետք է իրենց կարծիքը ասեն եւ հստակեցում ասեն, եւ ցավոք սրտի այն իրավաբանները, որ շատ լավ տիրապետում են այս ոլորտին, փոխում են մոնիպուլացնեն իրավիճակը, այն դեպքում եւ մենք ընկերական ոչ տեսախցիկի առաջ երբ որ հարցը քննարկում ենք իրենց համար շատ ամեն ինչը պարզ է պատասխանը ավելի պարզունակ է քան հնարավոր է բայց ասեմ նախորդ որ իմ կարծիքը այն է որ իրավաբանները որ մշակել են այս սահմանադրությունը եւ համապատասխան տվյալ օրենքները թույլ են տվել սխալ իրոք սխալը կա սահմանության մեջ է կա սխալ եւ օրենքների մեջ է կա սխալ որի արդյունքում այս շփոթությունը առաջացել է բայց մենք պետք է մեկնաբանենք սահմանադրությունը հասկանալով թե ինչ է ուզել սահմանադիրը մեզ ասել Համաձայն սահմանության 133 հոդվածը, որը սահմանում է Հանրապետության նախագահի լիազորությունը զինված ուժերի բնագավառում, առաջին մասը սահմանում է Հանրապետության նախագահը վարչապետի առաջարկությամբ օրենքով սահմանված դեպքերում եւ կարգով նշանակում է եւ ազատում է զինված ուժերի եւ այլ զորքերի բարձրագույն հրամանատար կազմը։ Տեսեք, սահմանադրությունը հստակ սահմանում է, որ պետք է դիտարկենք օրենքով սահմանված դեպքում եւ կարգով։ Ինքը դելեգիտացնում է այս հոդվածը օրենքին, այսինքն հողում է կատարում օրենքին, հետեւաբար այս հարցի կարգավորումը պետք է դիտարկենք օրենքի մեջ։ Եվ երբ որ օրենքը մենք տեսնում ենք, օրենքի 3-րդ մասը ասում է բարձրագույն հնարավորատար կազմը զինվորական պաշտոնը զբաղեցած պաշտոնակ պայմանագրային զինվորական պաշտոնից ազատում իրականացնես սույն օրենքի 31.1 հոդվածով բարձրագույն հրամանատար կազմի զինվորական պաշտոնի նշանակելու համար սահմանված կարգով։ Այսինքն առաջին նախադասությունը ինչ ասում, ասում է դիտարկեք թե այդ այլ հոդվածում ինչ կարգ է ներկայացված նշանակման համար, նույն կարգով ազատեք։ Այսինքն այստեղ շատ պարզունակ է գործընթացը, ինչ որ բարդ իրավաբանական գիտելիքներ չի պահանջում։ Հաջորդ հոդվածը ասում է բարձրագույն հրամանատար կազմը զինվորական պաշտոնից ազատումը կարող է իրականացվել անկախ այն հանգամանքից արկա են սույն հոդվածի առաջին մասով սահմանված հիմքերը թե ոչ։ Ինչ ասում է այս հոդվածը, ասում է հիմքեր կան թե չկան։ Եվ այն հոդվածով նախատեսված կարգով, այսինքն 35.1 հոդվածով նախատեսված կարգով դու ազատի, դա նշանակում է, որ Հայաստանի Հանրապետության վարչապետը հայցողական լիազորություն ունի, այսինքն իր ուզելով է նշանակել եւ ազատել է։ Հետևաբար իմ կարծիքով այս օրենքը սխալ է մշակված։ Պետք է նշանակման եւ ազատման դեպքում պետք է որոշակի ընդհանցակարգ նախատեսվեր օրենքով եւ այդ ընդհանցակարգի պահպանումը պետք է դիտարկվեր Հանրապետության նախագահի կողմից, որի արդյունքում էլ ինքը պետք է ասել այո կամ ոչ այդ առաջարկությամբ, բայց այս ձևակերպմամբ սահմանադրության եւ օրենքի ստացումը ինքը ոչ ասել չի կարող։ Հանրապետության նախագահան ոչ ասել չի կարող, բավարար է Հայաստանի Հանրապետության վարչապետի առաջարկությունը, այդ թվում գլխավոր շտաբի պետին ազատելու, Հանրապետության նախագահան այս օրենքի, այս ձևակերպման պայմաններում պիտի ասի այո, ոչ ասել չի կարող, ինքը կարող է ասել միայն ոչ, եթե առաջարկությունը բացակայում է կամ առաջարկությունը Հայաստանի Հանրապետության վարչապետը ներկայացրել է ոչ տվյալ օրենքով պատշաճ սահմանված ընդհանցակարգերով, մնացած դեպքերում ինքը պետք է միայն այո ասի։ Իսկ եթե այո չի ասել, մինչև այս պահը ինքը նաև պետք է կարողանա վիճարկել սահմանադրական դատարանում, չէ՞, ազատման դիմումը կարող է վիճարկել, թե նշանակման հետ կապված ինչ-որ խնդիրներ առաջանա այդ դեպքում։ Օրինակ նախագահը որևէ բան մինչև այս պահը չի ասել, հա, չի խոսում, չի ասում, ազատում է, այո է ասում, ոչ է ասում։ Այսինքն օրենքը ինչ ասում։ Սահմանությունը ստեղ ասում է օրենքով սահմանված հիմքերով եւ կարգով ազատում է գործից։ Օրենքը նայում ես ասում է բանը միայն առաջարկությունը բավարար է, ասիկա ասում է հիմքը լինի չլինի, միայն առաջարկության դեպքում կարաս ազատես։ Պարտավ կարա ազատի վարչապետը։ Հետևաբար սա այս սահմանադրության եւ օրենքի իր համատեղ մեկնաբանած ասում է միայն նախագահան տեսնում է մի հատ առաջարկություն կա Հանրապետության վարչապետի կողմից, պարտավոր է ազատել, ուրիշ լուծում չունի։ Չէ, այս գործող սահմանության եւ օրենքի պայմաններում տարբերակ չունի։ Այս երկու հոդվածը եթե համատեղեք
Այստեղ մի հոդվածում սահմանություն ասում է օրենքով նախատեսված դեպքերում եւ կարգով, գնում ենք օրենքով նախատեսված դեպքը եւ կարգը, որ դիտարկում ենք, ասում է եթե հիմքերներ չլինի։ Ասում է եթե հիմքերներ չլինի։ Վարչապետը միայն առաջարկության ներկայացնելով գլխավոր առաջարկություն ներկայացնելով Հայաստանի Հանրապետության նախագահին կարող է ազատել գլխավոր շտաբի պետին։ Այսինքն միայն առաջարկությունն է բավարար։ Իսկ այդ դեպքում ընդդիմությունը ինչ է ակնկալում նախագահից է, կարելի ասել մի քանի անգամ հանդիպեց։ Այդ դեպքում ինչ է ակնկալում ընդդիմությունը, եթե նախագահը ելք չունի, հա, այս պարագայում, եթե վարչապետն առաջարկել է, ապա նախագահը պետք է ազատման դիմումը ստորագրի։ Ինչու են հանդիպում նրա հետ կամ ինչ են ակնկալում նախագահից այս դեպքում։ Չեմ կարող ձեր հարցին պատասխանել ինչ են իրանք ակնկալում Հայաստանի Հանրապետության նախագահից, բայց յուրաքանչյուր ոք կարող է բացել Սահմանադրության 133 հոդվածը եւ համապատասխան օրենքի 40 հոդվածը եւ 40 հոդվածի 3-րդ մասը, քանի որ ինչպես ասի սահմանությունը հղում է տալիս այդ օրենքին, հստակ սահմանում է, բայց այլ հարցը, ինչպես ես շեշտադրեցի, օրենքի հետ կապված խնդիր կա սահմանադրության եւ ինչքան որ գիտեմ նախագահան դիմել է այս օրենքը վիճարկելու սահմանական դատարանում, քանի որ այս օրենքով պետք է իրականում նախատեսեն այն դեպքերը եւ կարգը, ոնց պետք է գլխավոր շտաբի պետին ազատվի, որովհետեւ այն ինչ որ այս պահին կա օրենքով նախատեսված, որ վարչապետի առաջարկությունը բավարար է իրեն ազատելու, իմ համար այնքան է որպես իրավաբանի թույլատրելի չի եւ այս օրենքով պետք է նախատեսեն հստակ այն հիմքերը, այդ թվում նաև այդ հիմքերից մեկը, որ գլխավոր պետը իրավունք ունի հայտարարություններ անել քաղաքական կոնտեքստով, այդ հիմքերից մեկը պետք է լինի, բայց պետք է այդ հիմքերը օրենքով հստակ նախատեսվի եւ պետք է հստակ նախատեսվի այդ ընթացակարգ ազատման, որը այս պայն չկա, որի արդյունքում է միայն առաջարկությունը բավարարներ ազատելու։ Դուք հեղաշրջման փորձ տեսաք գլխավոր շտաբի հայտարարությունում։ Դե պիտի ասեք հեղաշրջան փորձը ինչ է նշանակում, որ ասեմ տեսել եմ թե չէ, որտեղ հեղաշրջան փորձ սահմանում ոչ միտեղ չկա գրված, եւ եթե փոխհարաբերական իմաստով եք ասում, հա, հեղաշրջման վարչապետի խոսքն եմ ասում, վարչապետի գնահատականն է, դա իրավական կատեգորիա չի։ Այսինքն գործողությունը նա գնահատել է որպես հեղաշրջման փորձ, չկա իրավաբանության մեջ ոչ միտեղ գրած հեղաշրջում ինչ է նշանակում, որ ասեմ այդ հեղաշրջման հանցակազմի բոլոր տարերը արկա է թե չէ, դա հանցագործություն չի, դա գնահատական է։ Այսինքն ինքը հնչեցրել է իր գնահատականը, որ կա նման սահմանում պալատական հեղափոխություն, ինչը նշանակում է, որ հենց կառավարության ներսից մարդիկ են հավաքվում եւ փորձում են ղեկավարությանը պաշտոնից ազատել։ Դա ժողովրդական տերմին է, պալատական հեղափոխություն, իսկ զինվորական հեղափոխություն էլի ժողովրդական տերմին է։ Եթե տերմինը ընկալում ենք այնպես, որ արվել է գործողություն, որը իրանք իրավունք չունեին իրականացնել, այո, իրենց հայտարարությունը քաղաքական հայտարարություն էր, որի իրավունքը իրանք չունեին կատարել։ Այսինքն, եթե իրենք նման պահանջ են ներկայացրել վարչապետին, ով գլխավոր հրամանատարն է, կարելի է որակել գնահատական տալ, քաղաքական գնահատական տալ եւ արդեն ես ասել եմ, որ ես համաձայն եմ վարչապետի գնահատականին, բայց նորից եմ կրկնում, սա իրավաբանական կատեգորիա չի, սա փոխհարաբերական իմաստով է միշտ հնչեցվում։ Պարոն Բաղդասարյան, հիմքեր կան Օնիկ Գասպարյանին կալանավորելու համար։ Չէ, որպեսզի հիմքեր լինեն Օնիկ Գասպարյանին կալանավորման, նախ պետք է հիմքեր լինեն Օնիկ Գասպարյանին քրեական հետապնդում հարուցել, իր նկատմամբ քրեական հետապնդում հարուցել համար, այսինքն պետք է սկզբից այդ հիմքը լինի, որպեսզի այնուհետև հիմք լինի խափամիջոց կալան կտրելու։ Հիմք տեսնում եք որպես իրավաբան, հիմք քրեական հետապնդման ենթարկել, օրինակ հենց իրենց վերջին հայտարարությունը։ Չէ, պետք է այդտենց հայտարարությունով չես կարող ասես հիմք կա, հիմք չկա, պետք է բոլոր փաստաթղթերը համապատասխան մարմինը ուսումնասիրի, դա դատախազությունն է, դա քննչական մարմիններն է, այդ փաստաթղթերը ուսումնասիրի եւ փաստաթղթերի ուսումնասիրության արդյունքում նաեւ օպերատիվ հետազոտական աշխատանքներով արդյունքում ձեռք բերված տվյալների հիման վրա որոշեն հիմք կա փաստի արդիվ հարուցել քրեական գործ թե չէ, այնուհետև քրեական հետապնդում իրականացնել թե չէ, որովհետեւ ոչ թե այստեղ պայմանավորված հայտարարություն, այլ հայտարարության նախորդող ժամանակաշրջանում ինչա տեղի ունեցել, այսինքն եթե տեղի ունեցել ինչ որ պաշտոնի չարաշահում կամ այլ արարքները կատարվել այդ որի արդյունքում այդ հայտարարությունը ապակե, պիտի այդ
տվյալները բոլորը ունենանք, դուք ինձ փոխանցեք այդ տվյալները, ասեք որ նման տվյալներ կան, որպեսզի ես ձեր հարցին պատասխանեմ, որ եթե այդ տվյալները հաստատապես իրական կյանքում տեղի են ունեցել, ապա այդ տվյալների համակցությունը ցույց է տալիս, որ հիմքեր կան, այսինչ հոդվածով հարուցել քրեական գործ փաստի արդիվ, այնուհետև քրեական հետապնդում իրականացնել եւ լրացիչ տվյալների դեպքում ասել, որ խափամիջոց կալան կարելի է ընտրել թե ոչ։ Այսինքն վերջին քաղաքական հայտարարությունը ունի Գասպարյանի եւ 40 զինվորականների որևէ հիմք չեն տալիս, որպեսզի հետապնդվի, քրեական հետապնդում իրականացվի կամ կալանավորվի, հա։ Չեմ կարող ասել, ասում եմ, որպեսզի այդ հարցի ձեր պատասխանը պետք է ամբողջական նյութեր ունենալ, որտեղ կան օպերատիվ հետազոտական տվյալներ հավանաբար, կան այլ ապացույցներ, կան ինչ որ վկաների ցուցմունքներ, պետք է բոլոր ապացույցները իրենց համակցությամբ մեջ լինի, այսինքն պետք է դուք ինձ փոխանցեք այդ հիմքերը, որ ես պատասխանեմ այս ապացույցների պայմաններում քրեական հետապնդում հարուցելու հիմքեր կան թե չէ։ Առանց այդ տվյալների հնարավոր չէ որոշում կայացնելը, առավել եւս որ նման որոշում կայացնողը պետք է լինի գլխավոր դատախազը կամ իր տեղակալները կամ քննչական մարմնի համապատասխան պաշտոնատար անձին իրավասու չեմ այդ գնահատականը տալիս։ Օնիկ Գասպարյանի ազատումը երբ է ի վերջո ուժի մեջ մտնելու եւ նա ազատվելու է, հա, աշխատանքից։ Այս հարցը եւս շատ ջուրին հարց է եւ այս հարցի պատասխանը որպեսզի քննարկել պետք է հասկանալ թե ինչ նպատակ է ունեցել սահմանադիրը, որտեվ պետք է նախ արձանագրենք եւ բոլորը թող տեղյակ լինեն, որ Հայաստանի Հանրապետության նախագահի լիազորությունը կարող է սահմանված լինի բացարձակապես սահմանադրությամբ եւ օրենքները, սահմանադրական օրենքները, որ ընդունվել են, պետք է բխեն սահմանադրությունից։ Եթե այդ օրենքները չեն բխում սահմանադրության պահանջներից, այդ օրենքը որևէ իրավական ուժ չունի։ Ինչպես մենք նախորդ հոդվածը ընթերցեցինք, մենք տեսանք, որ սահմանադրությունը օրենքով սահմանված դեպքերում եւ կարգով։ Հետևաբար այս սահմանման դեպքում մենք պետք է դիտարկենք օրենքում ինչ ընթացակարգ է գրել եւ այդպես ղեկավարվենք։ Ինչ վերաբերում է երկրորդ հարցին, ապա մենք պետք է դիտարկենք հետեւյալը. Հանրապետության նախագահը սահմանադրության 131 եւ 137-րդ հոդվածներով, այսինքն այդ նաեւ 133-րդ հոդվածով առաջացած խնդիրների համար սահմանված դեպքերում կարող է համապատասխան ակտը երրորդյա ժամկետում իր առարկությունները վերադարձնել առաջարկություն ներկայացնելով կամ միջնորդություն դիմող մարմնին։ Այսինքն ինչ ասում այս հոդվածը, ասում է, որ սահմանությունը հստակ սահմանը երրորդյա ժամկետ, ասում է դու երբ որ Հանրապետության վարչապետը դիմում է քեզ գշեպետին պաշտոնից առաջարկելու առաջարկությունը ներկայացնում, այս ստանալուց ունես երրորդյա ժամկետ, այդ ժամկետում միջև վերջի պահն էլ կարաս ուղարկես վարչապետին վերադարձես։ Ես ժամկետը սկսում է հաշվարկել այդ առաջարկությունը ստանալուց հաջորդ օրվանից, այսինքն 00-ի ժամից եւ ավարտում է երրորդ ժամկետի վերջի օրվա 00 ժամին։ Հաջորդ քայլը ասում է վերադարձես, հաջորդ ինչ ասում, եթե իրավասու մարմինը չի ընդունում այդ առարկությունը, այսինքն վարչապետը չի ընդունում այդ առարկությունը, ստորակետ, ապա հանրապետության նախագահը ստորագրում է համապատասխան ակտը կամ դիմում է սահմանական դատարան։ Այսինքն ինչ ասում սահմանադրությունը, այստեղ չի ասում օրենքով նախատեսված ժամկետում կամ որևէ ժամկետ չի սահմանում։ Այսինքն ասում է վարչապետը հենց ասում է, որ ասում ես համաձայն չեմ գշպետի վերաբերյալ ձեր ներկայացված առաջարկությանը եւ վերադարձման նախագահին նախագահ ստանալով երկու գործողություն կարա կատարել ժամկետ չկա նախ սահմանության ֆիքսած եթե սահմանության գրված են օրենքով նախատեսված այդ դեպքում պետք է դիտարկենք այդ օրենքները ինչա նախատեսված բայց սահմանադրությունը ինչպես ես հրապարակեցի օրենքով նախատեսված բառը բաց է թողել իրականում ընդունում են որ տեխնիկական վրիպակ է բայց սա է սահմանադրի պահանջը Ստեղ չկա օրենքով նախատեսված որևէ բառ, հետևաբար այն իրավաբանները, որ մեկնաբանում են, որ օրենքում սենց ժամկետներ է ֆիքսած, պետք է հարցադրում անեք, բայց սահմանության մեջ նման բառ չկա։ Ինչ եք դուք սա կարգավորում մի հարաբերության օրենքով, եթե սահմանությունը նման պահանջ չի գրված, ինչպես տեսեք, նախորդ դեպքում գրված էր օրենք բառը։ Այս դեպքում օրենք չի գրված, հետևաբար ինքը ստանալուց երկու գործողություն կարող անել, կամ դիմի սահմանական դատարան ողջամիտ ամհապաղ, կամ ստորագրի այդ փաստաթուղթը։ Եթե անգամ իրանց մեկնաբանությունը հիմք ընդունենք, ինքը այդ երկու լիազորությունից մեկը սահմանական դատարան դիմելու սահմանական օրենքի հետ կապված, ինքը երրորդյա ժամկետ ունի։ Եթե երրորդյա ժամկետում սահմանական դատարան ինքը չի դիմում, հետևաբար ինքը միայն կարող է ստորագրել հրաժարական, եթե չի կատարում այդ գործողությունը, հաջորդ հոդվածը ասում է, որ օրենքի ուժով է ինքը դադարում այդ պաշտոնը։ Այսինքն մնացած մեկնաբանությունը գոյություն չունի
Այս կարգավորումը շատ պարզունակ է։ Իմ կարծիքով ուսանողներին դիմեք իրավաբանական ֆակուլտետի ավելի հեշտ կբացատրեն, քան ցավոք սրտի մեր իրավաբաններն են բարդացնում այս խնդիրը։ Այսինքն Օնիկ Գասպարյանի Վաղուց ազատված է պաշտոնից։ Եվ օրենքի ուժով ազատված, եւ սահմանադրության օրենք ուժով ազատված, եւ այստեղ Հարապետության նախագահան ճիշտ քայլ է կատարել, օրենքը, ինչպես ասացի, սխալ է ձևակերպված, օրենքը պետք է ձևակերպված լիներ այնպես, որ Հայաստանի Հանրապետության նախագահան ունենար հայեցողական լիազորություն մերժելու կամ բավարարելու վարչապետի առաջարկությունը, այսինքն ինքը պետք է դիտարկեր այն հիմքերը օրենքի մեջ եւ տեսներ արդյոք այդ հիմքերը առկա են թե չէ, որից հետո որոշում էին կայացնել, բայց քանի որ օրենքում, ինչպես ասացի, չկան այդ հիմքերը գրված, Հանրապետության նախագահան այլ ընտրանք չունի, զինված գլխավոր ուժերի գլխավոր շտաբի զինված ուժերի գլխավոր շտաբի պետին ազատելու համար ըստ գործող օրենսդրության բավարար է միայն վարչապետի առաջարկությունը, իսկ հանրապետության նախագահին ոչինչ չի մնում, եթե երկրորդ անգամ այն ստանում է, որ բավարարել վարչապետի առաջարկությունը կամ դիմել սահմանական դատան, բայց ինչպես ասացի, սահմանական դատան դիմելու հիմքեր չկան, որտեղ օրենքում որևէ հիմք ինքը չունի։